Արդեն խոսում են կաթողիկոսի կողմից վեհարանը ազատելու, հա, այսպես ասենք, ըստ Նիկոլ Փաշինյանի հանրային պահանջի մասին։ Գիտեք, չպետք է ուշադրություն դարձնել այն բաներին, որը որ մեր ուշադրության արժանի չեն, այն խոսույթներին, որոնք որ արժանի չեն մեր ուշադրությանը։ Չպետք է ուշադրություն դարձնել վայրահաչություններին, ում կողմից էլ որ դա չարվի, եւ միշտ պետք է առաջնորդվել հետեւյալ սկզբունքով՝ մոռանալ Հերոստրատին։ Բայց Նիկոլ Փաշինյանը փորձում է քասթինգ է արդեն հայտարարել, փորձում է ազատել վեհարանը։ Իսկ ինքը կարող է դա անել։ Բայց արդեն կոչ է, չէ՞, անում ժողովրդին։ Շատ բան է անում, իսկ ով իրան լսեց։ Ով լսեց, կոչ էր անում մյուս կրոնական միավորներին, բոլոր կրոնական միավորները միաբերան, միանշանակ ասեցին, որ չեն միանա հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ պայքարին։ Միգուցե դրա հետ է կապված, որ արդեն որորդ օրն է ստատուս չի գրում Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, այդպիսի տեխնոլոգիա կա, որ փորձում են Օվերտոնի պատուհանը բացել, տեսնել կկարողանան, թե չեն կարողանա։ Երբ որ տեսնում են, որ մի թեթև ուժը կարող է հաղթել իրենց ուժը, մի թեթև ատամը կարող է գցել, փորձում են առաջ գնալ։ Բացեցին Օվերտոնի պատուհանը, տեսան, որ հայ առաքելական եկեղեցին եւ ներքուստ, եւ ժողովրդի կողմից շատ կուռ է, շատ միահամուռ է, տեսան, թե ինչ էր կատարվում օդանավակայանում, երբ որ ասեղ գցելու տեղ չկար, վեհափառին գիշերը ժամը 2-ին դիմավորելու ժամանակ, երբ որ տեսան, որ իրենց այս ապօրինի գործողությունների, անհիմն գործողությունների հետևանքով եւ պատարագների մասնակցությունը կրկնապատկվել է, եռապատկվել է։ Ես երեկ պատարագի էի Մայրաթոռում, Մայրաթոռի տաճարը, մայր տաճարը ամբողջովին լի էր եւ ասեմ, որ Մայրաթոռի ամբողջ տարածքում բազմահազար ժողովուրդ կար։ Պարոն, տեսեք, այսինքն դուք կարծում եք հարցն է արհեստական, հա, օրինակ, որ որոշ հոգևորականներ ըստ իշխանության ուսակրոնության ուխտը խախտել են, թե առհասարակ նման բան չէր կարող լինել։ Գիտեք, ես այդ կուսակրոնության ուխտը խախտելուն ընդհանրապես չեմ ուզում պատասխանել, որովհետև դա աշխարհիկ տիրույթում չէ։ Դա ներեկեղեցական տիրույթում է եւ թող իրենք իրենց միջ որոշեն այդ ուխտը խախտել են, թե չեն խախտել եւ այդ ուխտը խախտելու համար ինչ պատասխանատվություն պետք է ենթարկվեն։ Դա իմ մտքի տիրույթում չէ, դա սոսկ եկեղեցական տիրույթում է։ Մենք գիտենք, որ դուք վեհափառի հետ բավականին մտերիմ եք։ Ես եկեղեցապատկան, ես Իզմիրլյան հիվանդանոցի միակ բաժնետերը հայ առաքելական Սուրբ Եկեղեցին է, իսկ ես եկեղեցապատկան կառույցի ղեկավար եմ։ Այնքանով որ մեր մտերմությունը, այո, խոնարհվում եմ վեհափառի առջև, որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդ, որպես օծյալ կաթողիկոս, որպես մարդ, որը որ ահռելի մեծ աշխատանք կատարեց եկեղեցու համար։ Նայեք այսօր եպիսկոպոսաց դասին, նայեք այսօր հայր սուրբերին, կուսակրոններին, նայեք այսօր եկեղեցուն։ Մինչև վեհափառի գահակալությունը Մայրաթոռի տարածքում կար ընդամենը 16 շենք շինություն, հիմա 35 ավելի եւ ավելի զարգանում է։ Մտեք եկեղեցի եւ հիշեք 25 տարի առաջ, 26 տարի առաջ ինչ էր կատարվում։ Լսել եք այդ խոսքը։ Դե գլուխները պատով են տալիս, ասում են, ներողություն։ Ով որ այտենց ասում է, դա իր ես չգիտեմ ով է ասել, ինձ չի հետաքրքրում ով է ասել։ Ա դուք եք ասում, հա, որ Նիկոլ Փաշինյան, ես չեմ լսել տենց բան, հա։ Կառավարության նիստում ասեց, ես այտենց բան, ես այտենց բան չեմ լսել։ Ով համաձայնվել է, ինքը իրա մտահորիզոնով է եւ իրա գիտակցության սահմաններում է դատում եւ ընկալում խնդիրը։ Իսկ ինչ վերաբերվում է այդ որոշակի անկված կամ կիսանկված եկեղեցիներին, ասեմ ձեզ, որ դրանք գտնվում են ոչ թե Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի, այլ կրթության գիտության նախարարության բալանսի վրա եւ պարտավոր է վերականգնել հենց ինքը կառավարությունը դրանք։ Եւ ասեմ ավելին, որ բազմիցս հայ առաքելական Սուրբ Եկեղեցին դիմել է կառավարությանը, որպեսզի այդ եկեղեցիները անկված, խոնարհված եկեղեցիները վերցնի իր բալանսի վրա եւ ինքը վերականգնի, սակայն այսպես ասած հասկացություն չի ստացել։ Դրա համար ներողություն, ամեն մարդ թող պատասխան տա իր աշխատանքի տիրույթում։ Պարոն Չարչյան, իսկ ձեր համար հոգևորականների եկեղեցու պատասխանատվությունը Ես մի հատ կպահես։ Ասում եմ, որ բավարար չէ, պատասխանը համարժեք չի։ Ինձ համար խիստ դրական էր այդ պատասխանը, շատ մտածված, շատ խոհեմ, եւ այդ պատասխանի իր մեջ պարունակում էր նաեւ ինչ որտեղ իրավիճակը հանդարտացնելու խնդիր, որովհետեւ ես իմ կյանքի գերագույն դասը ստացել եմ այն օրը, երբ որ հիմա փոքրիկ էքսկուրս անեմ, հա, այն օրը, երբ որ վեհափառի անձի դեմ գնդեվազում ոտնձգություն եղավ։ Մենք երեկոյան գիշեր ժամը 10-ն էր Մայրաթոռում սպասում էինք վեհափառին։ Վեհափառն եկավ, մոտ 2-3 հազար մարդ էր հավաքված։ Եւ այդ ժամանակ մարդիկ ասացին, որ գնանք քայլերթով Էջմիածնից դեպի իշխանություն, դեպի Հանրապետության հրապարակ, դեպի կառավարության շենք, բոլորին հանդարտացրեց, բոլորին վեհափառը խնդրեց, որ հանգիստ լինեն, ապա դրանից հետո գիշերը ժամը 2-ն էր, 7 հոգով, 7 անձով վեհափառի մոտ թեյ էինք խմում, ինչ որ մեկը համարձակվեց ասել՝ վեհափառ, վաղը հայտարարություն տանք, որ ձեր անձի նկատմամբ այսպիսի բան են արել, ասեց՝ չփորձվեք երբեք։ Մի մոռացեք, որ ես համայն հայության, ամենայն հայոց հայրապետն եմ, անգամ այն մոլորյալների, ովքեր որ իմ անձի նկատմամբ այսօր ոտնձգություն են արել։ Այս սա է իմաստությունը, սա է մեծությունը, սա է հայրապետությունը, եւ Մայր Աթոռի վերջին պատասխանը այ այս ոճով էր, այս դիրքերից էր արված։ Եթե ընտանիքում զավակներից որևէ մեկը ինչ որ չարություն է անում կամ ինչ որ օրինազանցություն է անում կամ զանցանք է գործում, հայրը պետք է մնա իր բարձր մակարդակին, ինչպես դա արվեց Մայր Աթոռի կողմից, ինչպես դա արվեց հայրապետի կողմից։ Պարոն Չարչյան, իսկ առիթ ունեցել եք այս ընթացքում վեհափառի հետ շփում ունենալու եւ առերևույթ բավական հանդարտ է, բայց արդյոք իրապես չի խռովում այս իրավիճակը նաև իրեն։ Գիտեք, վեհափառը նույնպես մարդ է, իր բոլոր հույզերով, իր բոլոր այն ինչ որ բնորոշ է մարդուն, անձին։ Սակայն վեհափառը այնքան մեծ է եւ այնքան իրապես վեհ է, որ երբեք ոչ մեկին ցույց չի տալիս։ Այո, մի քանի անգամ, երեկ նույնպես հանդիպել եմ, դրանից մի օր առաջ նույնպես հանդիպել եմ վեհափառին։ Վեհափառը իր բարձրության վրա է եւ իր հանդարտության վրա է եւ իր հույսն է առ Աստված։ Պարոն Չարչյան, Այո, բարև ձեզ։ Մի այսպիսի հարց, նախ տարօրինակ է իսկապես, որ բժիշկները չեն արձագանքում, որովհետև հաճախ Իսկ ով ասեց չեն արձագանքում։ Թույլ տվեք շարունակել, հաճախ են Փաշինյանի ելույթները ոչ ադեկվատ համարել մի շարք մարդիկ, այդ թվում իրավաբաններ։ Ես չեմ կարծում, իհարկե, շատերը չեն կարծում, որ ինքը իրեն սրա խոխով է անում, բայց մյուս կողմից այստեղ կոչ արվեց նախ բժիշկներին կազմակերպել այսպիսի մի քննարկում եւ վերլուծել նրա վարքագիծը արդեն ձեր մասնագիտական տեսանկյունից, մյուս կողմից բժիշկները հասարակության մեջ մտավորականության բարձր շերտ են համարվում, որակով շերտ են համարվում։ Բժիշկները լինում էին միտինգներին, բայց բժիշկները այսօր ավելի ակտիվ չարձագանքեցին վեհափառ հոր դեմ, եկեղեցու դեմ այս զազրախոսությանը եւ արշավին։ Ինչ ասեմ, որոշակիորեն համաձայն եմ ձեզ հետ, այո, համաձայն եմ ձեզ հետ, բայց այն որ ձեր ասեցիք ձեր հարցի առաջի հատվածը, դա ավելի շատ իրավական տիրույթում է գտնվում եւ ոչ բժշկական տիրույթում, որպեսզի կարողանան որևէ մեկին որևէ եզրակացություն տալ կամ որևէ մեկի արարքին բուժական եզրակացություն տալ, բժշկական եզրակացություն։ Դրա համար պետք է լինի փորձագիտական հանձնաժողով։ Այսինքն Փաշինյանին նրա առողջական վիճակը եւ նրա խոսքը գնահատելու համար պիտի փորձագիտական հաստատություն։ Այո, մնացյալ բոլոր եզրակացությունները դրանք գտնվում են անձնական ընկալման տիրույթում։ Այդպիսի հանձնաժողով պետք է ձևակերպի առողջապահության նախարարությունը։ Դուք կարծում եք քաղաքական թիմի անդամ այդ հանդգնությունը կունենա։ Իհարկե ոչ։ Այդ դեպքում ինչու հանուն պետության ու հանուն վեհարժեքների, այո, չանեք դուք, որովհետև Ով ես։ Ես։ Տարոնը Սոնոյան եւ շատ այլ մասնագետներ, ովքեր այդ կարողություններն ու բավարար հեղինակությունը ունեն։ Լսեք, դուք հիմա անցնում եք պրովոկացիոն դաշտ։ Ես չեմ ուզում ձեզ պատասխանել, որովհետև իմ պատասխանը կարող է շատ կոշտ հնչել ձեզ համար։ Ձեզ համար, անձամբ ձեր հարցի համար։ Լավ, իսկ բժիշկները հնարավոր է, որ այսպիսի միջոցառում նաև նախաձեռնեն։ Գիտեք, որպես մտավորականներ, ովքեր գուցե անհանգստություն ունեն եւ վախեր ունեն պետականության։ 5 օր հետո կազմակերպություն կա առողջապահության կազմակերպիչների հասարակական ՀԿ-ը, հա, որը որ 5 օր հետո առողջապահության նախարարության հետ միատեղ շատ արքով, փառքով նշելու է բժշկի միջազգային օրը, ամսի 21-ին է, եթե չեմ սխալվում, հա, եւ գնալու են Գյումրի եւ այլ եւ այլն։ Երբ որ ինձ առաջարկեցին մասնակցել այդ միջոցառմանը, ես ասեցի հաճույքով կմասնակցեմ, սակայն այն դեպքում, երբ որ դուք որոշակիորեն գնահատական տաք ինչ է կատարվում երկրում, որպես հասարակական կազմակերպություն, վեհափառի դեմ մեր իշխանությունների, այսպես ասած, արշավին։ Ինձ ձայնս մնաց ձայն բարբարո անապատի։ Ձեզ ուղղված հրավերը ՀԿ-ի կողմից է եւ ոչ թե նախարարության։ ՀԿ-ի կողմից է եւ նախարարության եւ ՀԿ-ի կողմից է։ Ես իրենց առաջարկեցի, խնդրեմ, ես կմասնակցեմ, սակայն այս պայմաններով։ Գնահատեք ինչ է կատարվում երկիրը։ Եղբայր, երկիրը գահավիժում է։ Այդ համայնք, այո, այդ համայնքն էլ բավական քաջություն չունի, հարգելի բժիշկ գործընկերներ։ Այո, երկիրը գահավիժում է, դուք իրար մեդալ եք տալիս ու թուղթ եք տալիս, ինչ որ պատվոգիր եք տալիս։ Չգիտեմ, այդ արդեն բացարձակապես ինձ չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է, որ կանգնած է։ Ձեր հետ կատարվածից, քաղաքացիների հետ կատարվածից, ինչու են ձեր կարծիքով նույնիսկ մասնավոր կլինիկաների ղեկավարները կամ ավելի բարձր, այսպես մարդիկ, գիտական կոչում ունեցող մարդիկ, որոնք իրենց անկախությունը երևի թե ունեն, ինչու են կաշկանդվում կամ վախենում կարծիք հայտնել։ Նրանք ընդհանրապես լուռ են։ Անկախություն ունեն։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Չգիտեմ։ Ու աշխատացրեք ձեր ուղեղը, միտքը եւ փորձեք գտնել իմ կորուստ է սեփական հեղինակությունը կամ մի քիչ նկատողություն ստանալը, քան պետություն կորցնել։ Բայց ինչի մի քիչ նկատողություն ստանալ։ Ձերբակալվելը, կալանավորվելը, մի քանի ամիս ոչինչի համար բանտ նստելը, հետո դատվածություն ունենալը։ Դե դուք կոնկրետ քաղաքականության մեջ եք, կարծիք հայտնելը եւ քաղաքականության մեջ պայքար մղելը տարբեր բաներ են։ Դուք կոնկրետ այդ կարծիք հայտնելը, այդ կարծիք հայտնելու համար կարող են իրանց էլ նստացնել։ Վախը։ Պրոֆեսոր Եղունյանին կարող են նստացնել, օրինակ։ Դիցուք։ Եթե պրոֆեսոր Չարչյանին նստացրեցին, ինչու ոչ պրոֆեսոր Եղունյանին։ Всё, դուք արդեն բավականաչափ շատ հարցեր տվեցիք։ Ես էլ ձեր հարցերին չեմ պատասխանում։ Չէ, խնդրեմ, ձեզ խնդրեմ, բայց իր հարցերի մեջ պրովոկացիաներ կան շատ, ու ես չեմ ուզում այդ դաշտ մտնել, այդ պրովոկացիոն դաշտ մտնել, հասկանում եք, իմ արժեհամակարգը լրիվ ուրիշ է, իմ արժեհամակարգը շատ ավելի բարձր է, ավելի շատ գաղափարախոսությունն է, փիլիսոփայությունն է։ Այ դուք ներողություն, բայց հիմա կոշտ ասեմ, դուք հիմա շատ անգրագետ հարց տվեցիք, որովհետև եթե չլինի գաղափարախոսություն, եթե չլինի փիլիսոփայություն, եթե չլինի արժեհամակարգ, բնականաբար երկիրը կտապալվի։ Այդ երկերը տապալված է։ Սրանից մեծ գաղափարախոսություն հանուն պետության փրկության է գնում։ Այո, այդ գաղափարախոսությունը պետք է մտնի մեջը, որ գնան։ Եթե չլինի այդ գաղափարախոսությունը, եթե այդ արժե համակարգը չլինի, ոչ ոք չի գնա։ Պետք է ձևավորել արժե համակարգ, պետականամետ ազգային արժե համակարգ։ Ինչ որ այսօր մենք անում ենք, իմիջիայլոց, ասեմ, հայոց տնով, մենք ստեղծել ենք հայոց տուն, թույլ տվեք խոսել, հա, մի ընդհատեք, երբ որ դուք հարց տալիս եք, ես ձեզ չի ընդհատում։ Այսօր մենք ձևավորել ենք հայոց տուն գաղափարախոսական արժե համակարգային հարթակը, որով որ մենք փորձում ենք պահել արժե համակարգերը, որոնք Արժե համակարգից եք խոսում, բայց տեսեք, նույն վարչապետի տիկինը նույն բառերով խոսում է, ստատուսներ է գրում ու մարդկանց, ովքեր կարծիք են արտահայտում, Ջանս, ինձ վարչապետի տիկնոջ խոսույթը չի հետաքրքրում։ Բայց շատ քաղաքացիների, եթե ձեզ չի հետաքրքրում, հետաքրքրում է, դա էլ է։ Ինչ, ձեզ դուր է գալիս այդ խոսույթը, այդ Քաղաքացիներից շատերին, եթե նայեք, կոմենտներում շատերը պաշտպանում են եւ սատարում են այդ ամեն ինչը, դա էլ արժե։ Ամեն մարդ իրանք ունի իր կարծիքն ունենալ, ես այդ քաղաքացիներին ոչինչ չեմ ասում։ Ես ասում եմ, որ հայ ազգը բազմահազար տարիների պատմություն ունեցող ազգ է։ Ես ասում եմ, որ եղել է պատմական Հայաստան, մենք ունենք մեր մշակույթը, մենք ունենք մեր ազգային ինքնությունը, մեր գենետիկ կոդը եւ այդ ամեն ինչը պետք է պաշտպանել։ Կպաշտպանենք դա, կկարողանանք պահել մեր պետականությունը։ Չենք պաշտպանի դա, պետականությունը թղթի պես անկում կապրի։ Ասում եք, շատերը վախենում են խոսել, արտահայտվել, որովհետև վախենում են քրեական գործերից։ Հիմա իսկ միգուցե գաղափարապես իրենք աջակցում են իրապես, այսինքն ուզում եմ հասկանալ, աջակցում են իրապես, թե լավ հայկական ասացվածք կա, ասում է, եզը որ ընկավ, դանակավորները շատանում են։ Ես ավելի քան համոզված եմ եւ ձեր հարցին նույնպես, որ այդ գրողներից շատ շատերը ներքուստ կողմ են այն բոլոր խոսույթին, ինչ որ մենք այսօր ասում ենք, հա, սակայն իրանք ինչ որտեղ վախենում են կամ խուսափում են արտահայտել իրանց ներքինը, իրանց էությունը։ Դրա համար այդ մարդիկ դեռ այսօր լռում են։ Դուք գիտեք, որ 70 քանի տոկոս անտիռեյտինգ կա իշխանության նկատմամբ։ Գիտեք, այդ 70 քանի տոկոսը ինչ է անում։ Քանի տոկոսն է այդ 70 քանի տոկոսից գրում կամ ասում։ Քչերը, բայց իրանք չեն համակրում։ Իրանք չեն ընդունում։ Այ ամբողջ հարցը դրա մեջ է, հարգելիներս։ Եթե ես մի հատ լավ առակել ասեմ, հա, Վարդան Այգեկցուց 13-րդ դար, կաղ զինվորը գնում է պատերազմի, մյուսը ասում է, ով ողորմելի, ուր ես գնում, կաղ ես, երբ որ թշնամին վրա տա, չես կարող զենքերը թողնել ու փախչել։ Զինվորն ասում է, ով տխմար, ես գնում եմ ոչ թե զենքերս թողնելու ու փախչելու, այլ կանգնելու, կռվելու եւ հաղթելու։ Այ մինչեւ այդ հաղթանակի ոգին, այդ հաղթելու ոգին, այդ անգամ կանգնելու, կռվելու, զոհվելու պատրաստ այդ հոգին չլինի, այդ արժե համակարգը չլինի, մենք չենք կարող հաղթել։ Ես առավել քան համոզված եմ, որ հայ ժողովրդի մեջ ինքնապաշտպանության ոգին, հայկական գենի պաշտպանության, հայ ինքնության արտահայտության, հայ մշակութային արժեքների եւ մնացյալ այլ բոլոր արժեքների, եկեղեցի, ընտանիք եւ այլն, խիստ հիմնավորված է եւ այդ ամեն ինչը չի կարող կոտրվել, չի կարող ոչնչանալ։ Հետեւապես հայ պետությունը, հայ ժողովուրդը, հայ ազգը ապրելու է եւ հարատևելու է։ Շնորհակալություն։